Մարտիկին Զորաբյան արդեն շուրջ երկու շաբաթ մի փոքր գուցե քիչ սկսված է ըստայության ակցիաներ, մարդկանց արթնացնելու փորձեր են արվում տարբեր ուժեր։ Դուք ինչպես եք գնահատում մարդկանց ակտիվությունը, բավարար է արդյոք։ Ասել, որ բավարար է, այդպես չէ, բայց որ մենք անընդհատ խոսում ենք մեր երկրում կրիտիկական, հականիկոլական, զանգվածի անհրաժեշտության մասին, ես այսօր կարող եմ վստահաբար ասել, որ այո, այսօր մեր հասարակության մեջ կա հասարակություն մինուս ժողովուրդ, մինուս Նիկոլ իրավիճակը։ Նիկոլի մեջ ես փաթեթավորում եմ նաև իր քաղաքական թիմը, որոնց գոյությունը ուղղակիորեն կախված է Նիկոլի այս պաշտոնում մնալուց։ Ես նկատի չունեմ ֆիզիկական գոյությունը, ես նկատի ունեմ ընդհանրապես իրենց գոյությունը որպես սուբյեկտներ, որտեղ իրենք շատ լավ հասկանում են, որ Նիկոլի իշխանությունից հեռացնելուց հետո իրենք բոլորը, նրանք ովքեր հստակ պատասխանատվություններ են կրել տարբեր բունկերներում, երի ամբողջ Թայֆան, ազգային ժողովում թրքահպատակ նախագծերին կողմ քվյարկողները, սահմանադրություն պղծողները, սահմանադրությունը Վահակ Հովակիմյանի նմաններով, ասենք ոնց ուզենան այդպես քվյարկելը, այսինքն դատարանների վրա ճնշում գործադրողները, բոլորը, բացի այն մեծ Նյուրեմբերգից, որը լինելու է 44-օրյա պատերազմի Նյուրեմբերգը, որովհետև ազգային ժողովում Նիկոլը երկու շատ կարևոր առանցքային հայտարարություն արեց սեփական կատարած հանցագործության մասին։ Նա ըստեյության ասեց, որ ես կարող էի կանգնեցնել պատերազմը, եթե գայի անկեղծ ձեզ ասեի, այդ դեպքում այս զոհերը չէին լինի։ Սա այսինքն ինքը ասեց, ես եմ սպանել ձեր տղաներին, կարայի գայի անկեղծ ասեի, չեմ ասել։ Հայտարարություն մեկ, որից հետո ԱԱՑ-ն պետք է մտներ րոպեների ընթացքում ազգային ժողով, կալանավորեր Նիկոլ Փաշինյանին և քննությունը կպարզեր, ինչպես ասում է Շանթ Հարությունյանը, Նիկոլ Փաշինյանը դավաճան է, թե դեբիլ։ Եվ երկրորդ հայտարարությունը, որ նա ասեց ամենավտանգավորներից մեկը, որ այս պատերազմը Շուշիի համար էր, առանց Շուշի հնարավոր չէր կանխել կամ կասեցնել պատերազմը։ Դա նշանակում է, որ մենք Շուշին հանձնել ենք, որպիսի կանգնեցվի պատերազմը։ Դա ևս հայտարարություն է հանցագործության պետական դավաճանության մասին, դրա համար եմ ասում։ Այդ հայտարարությունից հետո ևս ԱԱՑ-ն պիտի մտներ ազգային ժողով և կալանավորեր Նիկոլ Փաշինյանին և թող գնար արդար դատավարություն։ Ինչ վերաբերում է այս շարժմանը, շատ լավ է, որ այս շարժումը չի առաջնորդում որևէ քաղաքական ուժ, որովհետև Նիկոլ Փաշինյանը շատ է ուզում, որ կոնկրետ մի քաղաքական ուժ առաջնորդի, որ ինքը այդ քաղաքական ուժի լիդերին սարքի հրեշ, այդ իր մշտական լոլոները, թալանը, նախկինները, թալանը, այդ իր մշտական լոլոները սկսի իմանանել, քարոշչական տրյուկները օգտագործի և ասենք շարքային քաղաքացին, որից կյանքում ոչինչ չեն գողացել, հա, չեն տարել, չեն թալանել, որտեվ ինքը երբևէ ոչինչ չի ունեցել, իր ենթագիտակցության մեջ ամեն դեպքում ասի, յա, ես ճիշտ ասում, ես ինձանից թալանել ունի, երբ որ հարցնում ես, սիրելի քաղաքացի, դու ինչ ունեիր, ասենք, որ քեզանից թալանել են, ինքը ասում է, ոչինչ, բա ասում ես, ինչ ես ասում, ասում է, դե Նիկոլը ասում է, մենք էլ կրկնում ենք, այսինքն Նիկոլ Փաշինյանը հիմա հայտնվել է վիրավոր գազանի նման ընկած վանդակում, ինքը փորձելու է անել իրեն բնորոշ միակ և ամենավտանգավոր քայլը, երկիրը տանել քաղաքացիական բախումների, նա արյուն է ուզում, նա երկիրը տանելու է բախումների, ուստի ես կոչ եմ անում մեր հայրենակիցներին չտրվել սադրանքների, ուղարկելու են ագրեսիվ խմբեր, ինչպես նրանցից մեկը այն օրը Facebook-ում գրել էր, իր ուրեմն վկաներից, իր աղանդի վկաներից մեկը Facebook-ում գրել էր, կազմավորում ենք խմբեր, սրանց բոլորին սատկացնում ենք, այո անելու են, իրենք ուրեմն որոշ կանանց վճար արել են, որոնց հակցնելու են սևազգեստ մայրերի շորեր, և դուք չեք ամաչում, ասենք դուք դա սրբապղծություն է, որդի կորցրած մոր առաջ, դուք չլինելով որդեգորույս մայր, հասկանում եք, համաձայնել եք Նիկոլի գլպանում ճմրտված անբարոյականի վաստակ օլիգարխների փողերով հակնել սևազգեստ մոր շորեր, և ասենք հիմա չի բացառվում, որ հենց մեր զրույթի ընթացքում մեկին տենց բաց թողեն, մի ասենք ծերեթելի
clienti ha, bați thogen, iev na sksi bghavel, gorral, gnatsek, meng zes chen kuzum, yevailen yevailen. Imatsek et ambogch linelu e kazmaketvats, urema inch em khorur talis bolor ndimadir gortsichnerin. Hens tesnum ek zes motenume Nikol Pashinyani, karoshchakan phthats timits kazmaketvats, voreve tsereteli, inch asem Bajanort abonent, ha, amichapes miats numek live, yevasumenk hents hima Nikol Pashinyani hrahangov, finansa ira grpani, ambaroyakani vastak oligarkhneri hrahangov, meze motenum sevasgest kina vore hima nerkayanalu e zohvatsi may, kam nerkayanalu e Nikol Pashinyani yertval, aisinkan haka Kailov, urema kanxumenk irents et karoshchakan tryuka. Sa e hamakhman kochsem, uzum hghel bolorin. Esteg ais hraparakum, myus hraparaknerum chi gnum ishkhanutyan hamar paykar. Esteg gnum e paykar. Artsakhe mnum e artsakhtsinerin, artsakhe mnum e haykakan, te artsakhe darnum e Azerbayjani mas, yev aisteg gnum e paykar, Hayastane mnum e hayin, te Hayastane darnum e Turkiayi vilayet. Voroshogh duk ek. Kan martik, ovker yes chigitem genetikoren turken, irenk asumen ha, menk uzumenk aprel vorpes Turkiayi vilayet. Dra hamar ka tarberak, nstum ek Khachik Sukhasyani, Yerevan, Istanbul Natire, ես վստահ եմ ինքը ասում են շրայլ մարդ է, կֆինանսավորի, բարև ձեզ, կֆինանսավորի եւ գնացեք ապրեք ձեր հայրենիքում Էրդողանի եւ Մևլութ Չավուշօղլու դրոշի տակ։ Տիկին Զորաբյան, մեծամասամբ շատ փոքր բացառություններով իշխանության թևը առայժմ բացահայտ չի արձագանքում այս ակցիաներին։ Դուք սա ինչով եք պայմանավորում։ Ուրեմն իրենք շատ լուրջ նախապատրաստական աշխատանքների մեջ են, ավելին ես գիտեմ, որ իրենք գիտեն, որ ընդդիմության հիմնական ակցիաները լինելու են առաջիկա օրերին, իրենք նախատեսում են առաջիկա օրերին ծրագրում է Նիկոլ Փաշինյանը ըստ իմ ունեցած տեղեկությունների մասշտաբային հանրահավաք, մարզպետներին հանձնարարված է տեսնել ինչքան մարդ կարան բերեն, իրա ուզածը բախում հրահրելն է, որպեսզի այստեղի ժողովուրդը, Արցախ եւ Հայաստան պահանջող ժողովուրդը բախվի Նիկոլի մարզպետների բերած ժողովրդի հետ, որոնց ամեն մեկին տարբեր, չգիտեմ, մեկի հոսանքի վարձը վճարելով, մեկի գույքահարկը վճարելով բերելու են, լցնեն այնտեղ։ Մենք ամեն ինչ պիտի անենք բախում, քաղաքացիական բախում թույլ չտալու համար։ Հայը հայի վրա ձերք չի պիտի բարձրացնի։ Նիկոլի երազանքը դա է, որ հայի ձերքով թափվի հայի արյուն։ Չանեք այդպիսի բան։ Ինչ էլ կասեն, ես ասել եմ, ես ինձ մոտ իմ գրպանում պահում եմ խաչ։ Որևէ, որտեվ ես նիկոլականությունը համարում եմ ամենավտանգավոր աղանդը։ Իսկապես զտարյուն նիկոլականներին ես համարում եմ վտանգավոր աղանդի ներկայացուցիչներ։ Մոտենում է նրանցից մեկը, ինքը ես ամիջապես խաչը հանում եմ եւ ասում եմ զգին Սատանա, եւ ասեմ ձեզ, դա իրապես օգնում է։ Նույնը խորհուրդ եմ տալի նաեւ ձեզ։ Տիկին Զորաբյան, նաեւ այսօր Ալիևը, թե երեկ Ալիևը հայտարել էր, որ հանձնաժողովը ստեղծում Հայաստանի հետ խաղաղության բան պայմանագիր ստորագրելու համար, արդյոք սա ենթադրում է, որ հայկական կողմից նույնպես համանման հանձնաժողով պետք է լինի եւ ինչու այդ մասին։ Այո, իսկ ինքը ինչ է ասում, որ ինքը ամեն ինչը անում է թաքուն, ըստ էության ինքը ոչինչ էլ չի որոշում, իր փոխարեն ամեն ինչ որոշում է իր ձևակերպած միջազգային հանրությունը, իսկ Նիկոլի համար միջազգային հանրությունը դա Թուրքիան եւ Ադրբեջանն է, ինքը ընդամենը կատարելու է իր շեֆ Ալիևի եւ Էրդողանի հանձնարարականները։ Ես եմ ուշադրում։